Barentsas. 17 նորից պատվական Վանիսյան է, և մենք հիմա կցուցադրենք այս հիանալի խաղը, որը նման է ձեզ շատ ծանոթ Վար ռոբոտս. Ճիշտ է, անունը չեմ հիշում, բայց երևի դուք ցանկանայիք այն իմանալ, բայց ես այսպես չեմ թողի, ոչմ կասեմ այս գեղեցիկ հավելված խաղի անունը։ Շարունակելով մենք շրջում ենք այս ամբողջ տարածքը, և այստեղ բոլորը ընդհանրապես մեզ քշում են։ Այստեղ հարվածելով մենք մեր թշնամիներին շարունակում ենք։ Ինչպես տեսնում եք, ձախ կողմի անկյունում մենք կարողանում են կանայիները ոտը, իսկ աջ կողմում կարողանում ենք տվյալ դեպքում ես նայն եմ շուրջը և փորձում եմ ոչնչացնել բոլորին։ Այստեղ կան տանկեր և ռոբոտներ դրա նման։ Այս մենք հաղթեցինք, որը գրվում է Victory, այստեղ մենք սեղմում ենք Next Wave, սեղմում ենք Start, և որպեսզի շարունակենք խաղը։ Ինչպես տեսնում եք, իմ կյանքը շատ քիչ է, այսքան շարունակում է խաղը, և դա երևի շատ վատ է, դրա համար պետք է զգուշ խաղալ։ Նաև տեսնում եք վերևի անկյունում դեպի ձախ կա քարտեզ, որտեղով մեզ առաջնորդում է տարածքը կամ մեզ ցույց է տալիս թշնամիների վայրը։ Հիմա ես պարտվեցի, որովհետև իմ թշնամիները ոչնչացրին ինձ, բայց ես փորձեմ նորից խաղալ, սեղմելով Reply, այս նշանակում է կրկնել։ Սեղմելով Start, մենք սկսենք նորից խաղալ, և տեսնում ենք, որ իմ կյանքը ամբողջովին կա։ Տեսնելով քարտեզում, թշնամիները նշված են կարմիր գույնով, և կանգնելով նրանց համարժեք, մենք փորձում ենք գտնել և ոչնչացնել նրան։ Այստեղ մեր ռոբոտի վերակադրոշ, որը ցույց է տալիս, թե որ դրոշն է, ես երկեն դրոշն է, որ այսօրտի ես տա չգիտեմ։ Այստեղ ռոբոտները նաև նշվում են սև գույնով, տարբեր գույների, ինչպես տեսնում եք, իմ հետևից հարվածում են, բայց ես դա չեմ թողնի, և ես կհարվածեմ նրանց, որպեսզի սպաննեմ։ Պետք է ուղեն քարտեզը, որպեսզի թշնամի լինի իմ դեմը, իմ դիմաց, և ես շարժվում առաջ նրան համիվողաց։ Ուրնակ ինձ հիմա, պետք է շարժվում հիմարով, և ես ընդենով։ Ինչպես տեսում եք, ես հերվից ոչնչացրեցի նրան և հաղթեցի։ Սեղմելով Next Wave նորից, Start, կարողանում եմ նորից խաղալ։ Այստեղ նաև տեսնում եք գլուչի նշան, հարվածելու նշան, բայց ոնց քանակը 0 է։ Դրա համար մենք պետք է ուժեղացնենք ռոբոտը, որպեսզի կարողանանք ուժեղացնել այն և ավելի հետ սպանում մեր թշնամին։ Հուսով եմ, ես չունեմ ավելյալ ինֆորմացիա, որպեսզի մեկնեմ այս խաղի մասին։ Դրանում ես պետք է ձեզ հրաժեշտեմ, ձեզ հետ էր Կարեն Հովանեսյանը, և ես
խորհուրդ կտայի, որպեսզի ճանաչենք մեջից։